Արնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտամանկավարժական քոլեջը նշում է հիմնադրման 55-ամյակը։ Կրթօջախը երաժշտական միջին մասնագիտական կրթություն է տվել 5000-ից ավելի պատանիների, որոնցից շատերն այսօր հայտնի երաժիշտներ են, մի մասն էլ դասավանդում է Հարազատ քոլեջում։ Քոլեջը բավականին մեծ ձեռքբերումներ է ունեցել այն առումով, որ իրավի համարվում է արվեստի ոլորտում միջնակարգ մասնագիտական կրթության լավագույն քոլեջներից մեկը, և այս նշաձողը մենք պարտավորվում ենք էլ ավելի զարգացնել և պահել, քանի որ գործ ունենք այն մատաղ սերնդի հետ, որոնք վաղը պետք է ներկայացնեն Հայաստանի արվեստը։ Գործիքային կատարողականություն, վոկալ արվեստ, խմբավարություն և երաժշտության տեսություն կրթօջախում ուսուցանվող հիմնական ուղություններն են։ Քոլեջը կազմակերպել է նաև բազմաթիվ մրցույթ փառատոններ, որոնք ժամանակի ընթացքում դարձել են միջազգային նախագծեր։ Գործունեության հիմնական շեշտերը դնում ենք հենց հոբենանական տարեթվերի հետ, կապված Արնո Բաբաջանյանի հետ, անգամ ունենք ավանդական մրցույթ իր անունը կրող, և երկու տարին մեկ անցնում է մեր մրցույթը միջազգայինների դեպ, և ունենում ենք բազմաթիվ տաղանդավոր երեխաներ, մասնակիցներ։ Հիմա քոլեջն ունի մոտ 520 բացի կրթական ծրագրից, ուսումնական հաստատությունը ակտիվ երաժշտական գործունեություն է իրականացնում, կազմակերպելով համերգներ, վարպետության դասեր անվանի երաժիշտների մասնակցությամբ։ Ունենք հիանալի կամերային նվագախումբ, որը ուսանողական այս տարիքի համար հազվադեպ հանդիպող երևույթ է։ Ունենք հիանալի երգչախումբ, փայլուն ժողովրդական գործիքների նվագախումբ, ունենք անգամ փողային նվագախում, որը վերջի 2-3 տարիներն է գործում։ 2023-ին քոլեջը կրթական ու մշակութային նոր նախագծեր կներկայացնի, շարունակելով պատրաստել որակյալ մասնագետներ։ Էլեն Սարգսյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։